Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, Սորվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը, Բաքու սկսվալա Արցախաբնակիչ Ռաշիդ Բեգլարյանին դատավարությունը, Արևելյան Հայաստանը պատրաստամի ամսում ստորագրե խաղաղության համաձայնագիրը, Արցախա Գեբեքի ինքնատիպ հայկական զարդանախշերը ներկայացվան իբրև Բաքվա պատմական հիշողություն, Շուշվա քաղաքի պատմության թանգարին գործունեությունը մինչև պատերազմը ու հետո, աջակցին Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությանը։ Հունիսի 8-ին Արևմտյան Հայաստանը ազգային հեռուստաընկերության եթերով հանդես եկավ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակ Արմենու Հիսահակյանը ներկայացնելով Արևմտյան Հայաստանը կառավարության շրջանակներում շաբաթվա անցած կարևորագույն իրադարձություններ։ Խոսնակուրյան ելույթում անդրադարձալ Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանի կողմից կատարած խորհրդարանական միջամտության մասին ելույթին առաջին Հանրապետության օրը նշելի անհրաժեշտության ներկայացված մեջ բերելով Տիկին նախագահի խոսքերը նարամասի վեր հայկական առաջին պետության օրը վեր 1918 թվականի մայիսի 28-ին ընդունված հարչակագրավ հայտարված օրն է, վերը միջազգային իրավունքում օնևեջ որևէ արժեք, բայց 1917 թվականին դեկտեմբերի 29-ից Ռուսաստանը դեկրետով Արևմտյան Հայաստանը անկախության ճանաչման օրից։ Խոսնակուրյան ելույթում անդրադարձալ ակում գենետիկ ռեսուրսների պահպանության ու Արցախա տեղահանվածների իրավունքների հիմնահարցերը զբաղվող Արևմտյան Հայաստանը Հանրապետության ԱԽ նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի աշխատանքների մասնավորապես ասելով Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը շարունակում է պայքարը հանուն արդարության նշանակալի քայլեր կատարելով ու Շուշիից տեղահանված բնակիչների անունից դիմելով մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Այս գործընթացը ներառում է մանրակրկիտ նախապատրաստ ու ՄՕ-ական ապացույցների հավաքագրում, էթնիկ զտումների ցեղասպանության ու մարդու իրավունքների միջազգային իրավունքների խորը ըմբռնում։ Պարոն Արմենակ Աբրահամյանի դիմումը նպատակոնը ստեղծը տեղահանված անձանց պաշտպանության հարցը սրանա ոչ միայն լուծելով տեղահանված բնիկների անմիջական կարիքներ, այլև ամնապնդելով մարդու իրավունքների պաշտպանության համաշխարհային շրջանակը սկսած Արևմտյան Հայաստանում բնիկ հայերի դեմ իրականացված ցեղասպանությունից։ Ու չնայած երկարատև ու հաճախ դժվարին իրավական գործընթացներին, պարոն Աբրամյանը շարունակում է իրան տևական ճանկերը գործադրել այսպիսով ոչ միայն ցուցաբերելով իրան նվիրվածություն Արևմտյան Հայաստանը Հանրապետության նկատմամբ, այլև հույսի փարոստա աշխարհասփյուռ հայության ու թա վերջին տարիներին բռնի տեղահանված մարդկանց հետի։ Կառավարության խոսնակուրյան ելույթում խոսա նաև Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության ու ազգային ժողովի նիստերին հնչեցած ելույթներին Արևմտյան Հայաստանը Հանրապետության ԱԳՆ փոխնախարար Վարդան Սիմոնյանի ու Արգենտինայում ԱՀՀ-ի ազոր դեսպան Գիլերմո Կարամանյանի ելույթներն։ Տիկին Սահակյանը խոսան նաև հունիսի 3-ին կայացած Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի երրորդ գումարման երկրորդ նստաշրջանի մասին։ Բաքու սկսվալա Արցախաբնակիչ Ռաշիդ Բեգլարյանին դատավարությունը, իր մեղադրանքը առաջադրվալ սահմանը ապօրինի անցկնալի, ինչպես նաև Խոջալուի ցեղասպանության գործի շրջանակներում։ Հիշեցնենք, նախորդ տարի օգոստոսի 1-ին հայտնի եղավ Բաքվա սահմանապահներին ձերբակալան Արցախա Հանրապետության քաղաքացի 61-ամյա Ռաշիդ Բեգլարյանին։ Ինքը տուսյա եկալ գյուղից մոլորվալ ու հայտնվալա Բաքվի վերահսկողության տակին գտնվող տարածքում, թշնամին Արցախցուն կալանավորալա 2023 թվականի նոյեմբերին։ Արևելյան Հայաստանը պատրաստամի ամսվա ընթացքում Բաքվին հետ ամբողջացնել ու ստորագրել խաղաղության համաձայնագիրը, սրա մասին հայտնում է Արևելյան Հայաստանը արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայությունը։ Հայաստանը Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագիրը բավականաչափ հասունացած է ստորագրման հետի, ասված է հաղորդագրության մեջին։ Հիշեցնենք, մեր երկիրը խաղաղության պայմանագրի վերաբերյալ Բաքվին վերջին առաջարկներին պատասխանալ է հունիսի 4-ին։ Վերջին շրջանում Բաքվի կողմից հայկական ժառանգության յուրացման քաղաքականությունը ակտիվացավ միջազգային տարբեր հարթակներում ցուցահանդեսների, դասախոսությունների ու գիտական լսումների տեսքով։ Այս դոնա խոսքը Լատվիայի մայրաքաղաք Ռիգայում բացված ադրբեջանական Գյաբեք հիշողության գենետիկական կոդը խորագրավ ցուցահանդեսի մասին է։ Սրա մասին ահազանգում է մոնումենտ ոչ հարթակը։ Արցախյան Գյաբեքի ուրանց ինքնատիպ հայկական զարդանախշերը ու խորհրդաբանությամբ ներկայացումն իբրև Բաքվի ավանդական գորգագործության մշակույթ։ Գորգերում արկանշանային կենթանիների ու թռչունների պատկերներ, նախշերը ու տահանց շուրջ հավատալիքներն կիրառվան հայկական գորգագործության մշակույթի մեջին օնին դարավոր պատմություն։ Ցուցահանդեսը նախաձեռնվալա Լատվիա Բաքվի դեսպանատունը։ Այն նվիրված է Բաքվի ու Լատվիա միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին, վերնել ավելի է ընդգծում միջոցառման պետական ուղղորդվածությունը։ Նմուշներ կրկնում են Արցախա ջրաբերդի հայկական ֆեոդալական իշխանության գորգագործական կենտրոնից ծերված Արձվագորգը, Սյունիքի ու Նախիջևանի Գողթն ու Գավառի Որոտան դիպի գորգը, ինչպես նաև Շիրվանի գորգերը։ Արձվագորգի գլխավոր զարդամոտիվը արծիվն է, արծիվը թևավոր արևի կամ ուրարտական խալդի աստվածության զրահդաշտական ահորամազդայի կերպավորումներյան մինն է։ Թևավոր արևի այսպիսի պատկերագրությունը հայկական արվեստում հայտնի է հալամ հնագույն ժամանակաշրջանից, ուրան արտահայտությունն աճարում նաև Արցախ Սյունիքի հայկական ուշմիջնադարյան գորգերի մեջին։ Հարթակը հարկա համարում նշել վեր ցուցանմուշներ Բաքվի Ազեր Խաչլա ընկերության արտադրանքն ընդվերը միակ գորգ արտադրողն է ընդդեղ։ Հալամ 2021 թվականին Բաքուն փաստաթղթերը ներկայացրել
ունեցել ՅՈՒՆԵՍԿՕ-ն Շուշին որպես ադրբեջանական քաղաք ՅՈՒՆԵՍԿՕ-ի ստեղծար քաղաքների ցանցում ընդգրկելի հետի։ Բացի դրան Բաքու 2023 թվականի մեր հայկական Շուշին հարչակալա թուրքական աշխարհի մշակութային մայրաքաղաք։ Հայկական հարթակը ընդգծում է Բաքուն խաղաթյուրել պատմական փաստերը չզոհացնում է ժառանգության իրական ավանդույթը զրկելով այն իր իսկությունից։ Այն խախտում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից ընդունված ժառանգության իսկության սկզբունքը, քանզի համաձայն նարայում 1994 թվականին ընդունված փաստաթղթի ճշմարիտ ու հավաստի պիտի ինի ենգիտելիքը վերետիրվում է ժառանգության հիմքում ու այն արժանահավը տեղեկույթը պիտի պահպանվե։ Շուշի քաղաքի պատմության թանգարանը տեղակայված է լեր քաղաքի ձորի թաղ կոչվող թաղամասի կենտրոնում ցարական բանակի փոխգնդապետ Եսայե Ղարամյանցին պատկանող առանձնատան շենքում։ Թանգարանը ունեցել է հարուստ ցուցադրություն, նախասարահում ցուցադրվելիս նրա երկրագործական ու տնտեսական կյանքը, կենցաղը ներկայացնող գործիքները ու հարմարանքն է։ Թանգարանի հավաքածուն բաղկացած է լեր համարյա 5000 ցուցանմուշից։ Դրանք ներկայացնելիս նրա Շուշ պատերումների արդյունքում հայտնաբերված հնագիտական իրեր 18-20-րդ դարերին վերաբերող ազգագրական բնույթի առ կաննե մինգել գիրքեր, հրատարակություններ, լուսանկարներ, դրամագիտական հավաքածուներ ու այլ վավերագրեր։ Առանձին վահանակների միջոցով ներկայացվել է սենյալ Արցախյան առաջին պատերազմի, ապրիլյան քարորիա պատերազմի պատմությունը, զենքերի տարաբույնից վնասազերծված ականների ու այլ մասունքների միջոցով։ Առանձին վահանակը տրամադրված 1992 թվականի մայիսի 8-ից 9-ը Շուշվա ազատագրման պատմությանը։ Այս թեմայի շրջանակներում ներկայացվել է Սարհատ Հարսանիքի լեռներում ռազմական գործողության մանրակերտը։ Շուշի քաղաքի պատմության թանգարանը Շուշի քաղաքում պեցված առաջին մշակութային կառույցներից մինն է իլալ։ Այն զբաղվել է սալալ ոչ միայն ցուցադրական ու կրթական, այլ նաև հավաքչական ու հետազոտական գործունեությամբ։ Տարիներ շարունակ ստեղ հավաքել է սինլար Շուշի քաղաքի ճարտարապետական կառույցներին, հայտնի հասարակական գործիչներին ու քաղաքային կյանքին վերաբերող տեղեկություններ ու վավերագրեր։ Վերջին տարիներին թանգարանում կազմակերպվել է սինլար նաև թանգարանների միջազգային օրվան, եվրոպական մշակութային ժառանգության օրվան ու մասնագիտական այլ օրերի նվիրված միջոցառումներ ու այցելություններ։ Սաղ ցուցադրությունը ու ֆոնդերն պահվող առարկիքը մնացան ադրբեջանական վերահսկողության տակին։ Շուշի բռնազավթումից հետո ոչինչ հայտնի չի հավաքածուն գտնվելի վայրի պահպանման պայմանների ու վիճակի վերաբերյալ։ Հայկական ժառանգության բռնայուրացման ադրբեջանական քաղաքականությունը հանրահայտ իրողություն է։ Հետևաբար թանգարանի հավաքածուի պահպանությունը կասկածի տակի է։ Արևմտյան Հայաստանի ազգային հեռուստատեսությունը հավատարիմ մնալով իրան սկզբունքներին հեռուստադիտողին շարունակում է իրան անխափան գործը թայզա մոտեցումներով։ Հունցը արդեն գիտմունք մեր հեռուստատեսությունը ինքնագովազդ դավ չի զբաղվում իրա միջոցով հերարձակման գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությունը ներկայն ու ապագային վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով մինգել տարբեր խնդիրներ վերհանող թեմաներ։ Մունքթափանցիկ ու հասանելի կերպով ներկայացմունք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովի մյուս կարուսերի քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հեռուստատեսության հնարավորություն էլ ավելի են ընդլայնվում ու ամրապնդվում։ Մենք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդ էսքան ենք նախատեսել շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։